Ռոք համաշխարհային հիթերը Գյումրու դրամատիկականի բեմից, բայց յուրօրինակ ձևաչափով։ Կատարում են Գյումրու փողային նվագախումբ ու գիտարահար Վարդան Գաբոյանը։ Ամենալսված ռոք կատարումները փողայինի հետ մատուցելու գաղափարը գիտարահար Վարդան Գաբոյանին բերել է հայտնի քաղաք։ Գաբոյանի խոսքով ձևաչափը եզակիր է նաև փողայինի երաժիշտների համար։ Ու շատ հետաքրքիր է, որ օրկեստրի բոլոր երաժիշտները ամեն մեկը մեծ դումա դրեց էս մեր գործի մեջ։ Ամենաառաջին անգամ ես ու Արմենը Ցամուկաշվիլի միշտ խոսում ենք այս համագործակցության համար, բայց երբ գալիս ենք այն կուլմինացիայի մասը, որ պետք է խոսքը գործ դառնար, վախենում ենք, ու շատ հաճելի էր այս առաջին անգամ լինում է Գյումրիում։ Ճիշտ է, ես ունեցել եմ համերգներ սիմֆոնիկ օրկեստրի հետ Երևանում, բայց Գյումրի, դուք լավ գիտեք, Գյումրի հանդիսատեսը շատ պահանջկոտ է։ Այն, որ համագործակցությունը ստացված էր լինելու, պարզ էր արդեն առաջին իսկ փորձից, նշում է Գյումրու փողային նվագախմբի դիրիժոր Արտակ Գրիգորյանը։ Led Zeppelin-ից Kashmir, System of Down-ից ունենք ստեղծագործություն, Beatles-ից ունենք ստեղծագործություն, Metallica ունենք։ Փողային նվագախմբի հետ ռոք համերգ երբևիցե չի եղել Հայաստանում, սա առաջին դեպքն է պատմության մեջ, բայց ռոքը ավելի ժամանակատար ինչ առումով, քանի որ ինքը հաջախակի կադրվողների չէ եւ ավելի շատ ժամանակ է ծախսվում ծրագրին իրագործելու համար, քանի որ երբևիցե չի կատարվել փողային նվագախմբերով, չեն եղել պարտիտուրաներ, մենք ենք փոխադրել զրոյից սարքել։ Ինձ թվում է ստացվել է քննադական վերջում կդա հանդիսատեսը, բայց ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի ստացված համերգ է, ստացված ծրագիր է։ Ստացվեց հանդիսատեսին փոխանցել բոլոր ժամանակների ստացված կատարումները նոր շնչով, բայց եւ այնպես գիտարահար Վարդան Գաբոյանը մտահոգիչ փաստ է ընդգծում. Գյումրիում փողային երաժիշտների պակաս կա, յուրաքանչյուր գործիքին տիրապետող ընդամենը մեկ մասնագետը քիչ է, սա հաստատում է նաեւ Արտակ Գրիգորյանը։ Այդ մեր քաղաքում է այդպես, իրենից փողային երաժիշտների դիֆիցիտ է, այսպես ասված։ Այո, պակաս երաժիշտներ ունենք, իրենց փորձել ենք փոխարինել նույն տեմբրային հնչողությամբ գործիքներով, բայց լավ կներ, եթե ունենանք լիարժեք փողային գործիքներ եւ նվագախումբներ նախատեսված կազմին համապատասխան։ Երկարատև փորձերն ու ջանքերը սպասված արդյունքը տվեցին։ Դա վկայում էր ամեն կատարումից հետո երաժիշտների վստահաբերությունն ու հանդիսատեսի թեժ էմոցիաները։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։Առաջարկվում է երկրի պաշտպանական խնդիրների լուծման մասնակից դարձնել նաև ուսանողներին։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն աշխատանքային քննարկում էր կազմակերպել։ Ներկային падգամավորներ պաշտպանության ու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունների, ինչպես նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի ներկայացուցիչներ։ Անդրանիկ Քոչարյանի խոսքով առաջնագից կատարած այցերի ընթացքում գաղափար է առաջացել ձևավորել ուսանողական կամավոր ջոկատներ, որոնք դիրքերում մասնակից կլինեն որոշակի ինժեներական աշխատանքների կատարմանն ու պաշտպանական ոլորտում կունենան նաև իրենց մասնագիտական ներդրումը։ Հարցը քննարկվել է գլխադասային հանձնաժողովի падգամավորների, տարբեր գերատեսչությունների ղեկավարների հետ ու այսօր արդեն մշակվում են դրա իրականացման ուղիները։ Նախկինում կային շնջոկատներ սովետական տարիներ, որոնք ուսանողությունը տանում են մասնակիցային դարձնում ինչ-որ աշխատանքների։ Բայց չէ որ մեր երկրում կան աշխատանքներ, որ արժե որ ուսանողությունը ինքը մասնակցեր դրան, եւ այդ աշխատանքների մեջ մեր ուսանողությունը, եթե իր առաջնորդությունը զգար այդ աշխատանքների մեջ, իր կարևորությունը, ինքը քայլ կաներ դեպի բանակը եւ զորակոչվելուց առաջ ինքը պատրաստ կլիներ, ծանոթ կլիներ բանակային նիստուկացին եւ կարեւորված կլիներ նաեւ իր մասնակցությունը պաշտպանական խնդիրների լուծմանը, եւ դա գաղափարական, փիլիսոփական առումով կարծում եմ շատ կարևոր առաջնորդություն կլիներ մեր ուսանողության համար այս խնդիրների մեջ ներգրավելով։ Առաջարկը քննարկվել են, բոլորը հավանել են, գլխավոր շտաբը մեզ ներկայացրել է տարբերակներ, որ նպատակահարմար են գտել, որ աշխատանքները լինեն առաջնագծից
երրորդ բանակցերի մոտ, եթե կան ինժեներական աշխատանքներ, այնտեղ մասնակցեմ։ Ծրագիրը նախատեսվում է իրականացնել հուլիս-օգոստոս ամիսներին, այն կտևի 5 օր, որի ընթացքում ուսանողները կանցնեն նաև գրակային պատրաստություն, առաջին բուժօգնություն, կունենան հետաքրքիր և արդյունավետ ժամանակ, իսկ ծրագրի ավարտին կխրախուսվեն նաև պետության կողմից։ Նման ուսանողական ջոկատներում ընդգրկված կլինեն տղաներ ու աղջիկներ, իսկ ղեկավարները կլինեն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայից ընտրված կուրսանտները։ Քննարկման ընթացքում նշվեց, որ առաջարկն ուղարկվել է բարձրագույն ուսումնական հաստատություններ ուսանողական համայնքից, ստացվել են դրական արձագանքներ։ Զորամասում ուսումնական ակտիվ Երուսերը վարժական հավաքների մասնակիցները վերհիշում ու զարգացնում են ժամկետային ծառայության տարիներին ձեռքբերած գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները։ Վարժական հավաքները կարևոր է այնքանով, որ մեր քաղաքացիները ինտեգրվում են մեր շարքեր, անհատական պատասխանատվությունից սկսած մինչև դասակներ ներդաշնակում մանցենկասրեր, բարձր մակարդակով անում ենք ինչ որ պետք է մեզ, թե առօրյա ծառայության ընթացքում, թե մարտական ենակետերում ծառայության կազմակերպման և կրման ընթացքում։ Ենք շատ մեծ ցանկություն են հայտնում սովորելու ու պահանջում են, որ սովորեն, դա շատ գովելի է։ Ուշադրություն, ուսումնական կետերը փոխելու համար, քայլով, մարշ։ Վարժադաշտում ծավալված ուսումնական կետերում ըստ հաջորդական խմբերի սպաներն ու սերժանտները զինծառայողներին ուսուցանում են զենքից, կապի ռադիոկայաններից, ինժեներական սարքավորումներից և ռազմատեխնիկական այլ միջոցներից ճիշտ օգտվելու կարգը, առանձնահատկությունները, մարտի դաշտից վիրավորին տարհանելու և առաջին բուժօգնություն ցուցաբերելու կարևոր տարրերը, զինվորական օրվա կարգացուցակով նախատեսված այլ դասընթացներ։ Վարժական հավաքների մասնակից անձնակազմի հետ վստահեցնում են, որ հեշտ է կազմակերպել բոլոր միջոցառումները, քանի որ անձնակազմը բոլորը գիտակցում են, թե որտեղ են գտնվում, տրամադրված է շատ լավ ուսուցանվելու և սովորելու համար, քանի որ գիտակցում են իր առջև դրված խնդիրը և պատրաստ է հրամանատարության կողմից ցանկացած խնդիր ժամանակին և ճիշտ կատարելուն։ Կարող եմ նշել նաև, որ վարժական հավաքների մասնակից անձնակազմից որոշ մարդիկ արդեն ցանկություն են հայտնել հետագայում ծառայությունը շարունակել որպես պայմանագրային զինծառայող։ Սա ցուցիչ է, որը վկայում է հավաքների ոչ միայն կարևորության ու արդյունավետության, այլ նաև և առաջին հերթին ներգրաված պահեստազորայինների բարձր տրամադրվածության ու հայրենիքին ծառայելու պատրաստակամության մասին։ Միշտ բոլորին պարտադիր է հայրենիքի համար ծառայել։ Ծանուցվել եմ համապատասխան կարգով ժամանակին և անմիջապես պատրաստակամորեն ներգրավել եմ վարժական հավաքների ծանուցում տվող ստորաբաժանում, օրը ստորե բանակը հագենում է նոր միավորներով, նոր ինժեներական սարքավորումներով և անընդհատ զինվորը պետք է պատրաստ լինի, պահեստազորայինը պետք է պարբերաբար մասնակցի նման վարժական հավաքներին, որովհետև տղամարդուն անհրաժեշտ է, կարելի անընդհատ հավերժ թվարկել, թե ինչի համար է, բայց առաջնահերթությունը սա է մեզ համարում, որ մարդն ունի կատարելագործվելու տեղ։ Այս գաղափարով են համակված բոլորը, բոլորն էլ պատրաստ են սովորել և քայլ առ քայլ զարգացնել իրենց մարտավարամասնագիտական կարողությունները որպես հայրենիքի պաշտպաններ։ Միշտ պատրաստ եմ ծառայել հայրենիքիս, առաջին իսկ կանչով ներկայանալ զինկոմիսարիատ։ Այս ամեն ինչը պետք է մանկապարտեզից սկսել, ուսանել, ուսուցանել, սերմանել երեխայի մեջ, որպեսզի դառնա քաղաքացի, պատրաստ իր երկիրը պաշտպանելու քաղաքացիական կյանքից անցումը զինվորական կյանքին, ունենում է իր որոշ պաշտությունները հարուցում, սակայն հստակ գիտակցելով և շարժառիթավորվելով, որ թիգունքում մեր տունն է, մեր ընտանիքն է, մեր հողը և ջուրն է հայրենի, մենք պետք է կրենք պատասխանատվություն ծառայությունը տղամարդավայել անցկացնելու։ Մեր առաջին նպատակը ճշգրիտ խոցելն է։ Գործնական դասաժամերը հաջորդում են մեկը մյուսին, կրակադաշտում անձնակազմը պատրաստվում է ստուգողական հրաձգության վարժաձևերի կատարմանը։ Զենքից ճիշտ օգտվելու, լիցքավորելու և լիցքաթափելու անվտանգության կանոնները պահպանելու վերաբերյալ հրահանգավորումից հետո պահեստազորայինները սկսում են դասը, հաջորդաբար խոցում թիրախները, նետում նռնակները։ Շարքային Մարտիրոսյանը պատրաստ է մարտի։ 25 օր վարժական հավաքների մասնակիցները այս ժամանակահատվածում ոչ միայն սովորում են այն ամենը, ինչն անհրաժեշտ է պատրաստված և մարտունակ լինելու համար, այլ նաև ներգրավում են մարտական հերթափոխի ծառայություն իրականացնելով առաջնագծում։ Այս ամեն ինչը նախ և առաջ փորձի փոխանակումը, վերընթերցում անցած հուշերից, անցած գիտելիքներից։ Ես կարևորում եմ վարժական հավաքներն այնքանով, որ ցանկացած պահի, ցանկացած հայ տղամարդ
պետք է իր գիտելիքները, իր ֆիզիկական ուժը ներդնի պետության կայացման, պետության զարգացման գործում եւ դրա առաջնահերթ ամենան լավագույն նախապայմանը հենց վարժական հավաքների մասնակցությունն է։ Անկեղծ ասած դժվարություն չեմ տեսնում, ես ընդամենը 2 տարվա դադար կա, որ ես չեմ ծառայում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Հիմա հետաքրքիրը այն է, որ գիտելիքների փոխանցումը մեկը մյուսին, նույն այստեղ հավաքված են տարբեր զինվորական մասնագիտություն ունեցող մարդիկ կան, այստեղ տանկիստներ, հրաձիգներ, հակաօդային պաշտպանության զենքերի տիրապետող անձնակազմ, մեկը մյուսի հետ շփվելով փորձի փոխանակում է ավելի շատ, ավելի ըմբռնումով մոտեցող մարդկանց հավաք է այստեղ, այստեղ կայացած ծառայություն տեսած անձնակազմ է, որը ուղղակի պետք է լսի, այս կար ժամանակում փորձի սովորի, ըմբռնի այն ամեն ինչը, ինչը կարող է պետք գալ պատերազմական իրավիճակում։ Շումավոնը բարձրագույն կրթություն ունեցող այն երիտասարդներից է, որն անձամբ է դիմում ներկայացրել և պատրաստակամություն հայտնել մասնակցելու վարժական հավաքներին, որոնց ավարտից հետո մտադիր է ծառայությունը շարունակել զինված ուժերում, արդեն որպես սպա։ Ես նախընտրել եմ ընտրել այդ ուղին, նախկինում 7 տարի ունեցել եմ պայմանագրային ծառայություն, հիմա ես փորձում եմ շարունակել ծառայությունը արդեն սպայական կոչումով և կարծում եմ, որ մեր պետությունը այժմ առավել քան երբևէ ունի մեր նման մարդկանց կարիք։ Նախքան դիրքեր բարձրանալը, Շումավոնն էլ մյուսների պես սերտում է մարտական հերթափոխի կարգը, առանձնահատկությունները, անվտանգության կանոնները։ Մարտական հերթապահության նախապատրաստման ավանում պահեստազորայիններին ուսուցանում են մարտական հաշվարկով անձնակազմի գործողությունները, որ իրավիճակում ինչպես գործել և քայլերի ինչ հաջորդականությամբ։ Պահեստազորայիններից յուրաքանչյուրն ամենայն պատասխանատվությամբ է վերաբերվում հրամանատարների առաջադրած խնդիրներին, քաջկիտակցելով մարտական հերթապահության դերն ու նշանակությունը։ Իմ կարծիքով յուրաքանչյուրս պարտն է մեր երեխաներին, մեր սերունդներին փոխանցել անվտանգ, ապահով կայացած անառիկ Հայաստան։ Ես սիրով եմ կրում համազգեստը ու պատրաստ եմ վերադաս հրամանատարության հրամաններին սիրով կատարելու հանուն հայրենիք։ Այնքան ճշտապահ զինվորական է, որ նույնիսկ մեր հարցերին միայն այսպես է պատասխանում։ Ճիշտ այդպես։ Ես տանն եմ տղայիս հետ խոսելուց, ճիշտ այդպես ոչ մի կերպով եմ խոսում իր հետ։ Բայց որպես սայլակի վարորդ այնքան էլ չի փայլում, ինքն էլ գիտի։ Թող վատ վարեմ, որովհետև ավելի լավ քայլեմ, քան վարեմ սայլակը։ Երիտասարդ ենթասպան ծառայությունից տուն գնալիս է եղել, չարաբաստիկ վթար, ու կյանքը կարծես գլխի վայր շրջվեց։ Ինձ մեր տանեցիներին ասել են, որ ինձ տարիներ է պետք վերականգնվելու, տարիներ է պետք քայլելու, տարիներ է պետք, որ ես ինքնուրույն դառնամ իմ տրավմաների հետ միաժամանակ։ Մարտ ամսին ավտովթարի հետևանքով տեղի ունեցել պոլիտրավմա, և Լիլիթը ունեցավ բազմաթիվ հենաշարժական համակարգի խնդիրներ։ Լիլիթը տեղափոխվեց ստորին վերջույթների ցավերով, հոդային շարժումների սահմանափակումներով խիստ, այտուցներով։ Կադրերում Լիլիթն է զինվորի տուն ընդունվելուց ընդամենը 3 շաբաթ անց։ 3 շաբաթ, որ մասնագետների հետ միասին տարապեց, տանջվեց, բոլոր ուժերը համախմբեց, զինվեց համբերությամբ, երբեմն վախեցավ, բայց հետո նորից ուժ գտավ։ Վթարից հետո մասնագետներն ասել էին, տարիներ են պետք, բայց խնդրեմ արդյունքը, ընդամենը 3 շաբաթ անց Լիլիթը քայլում է։ Գլուխը բարձր պահի, արի, մեջք ուղիղ։ Դեռ մի քիչ վախվորած է, բայց կամքն ամուր է, սայլ կհաղթահարի։ Բոլոր ղեկավար կազմից մինչև մայրապետ, մաքրուհի, բոլորի մոտեցումը և սրտացավորեն, և հարգանքով, և պրոֆեսիոնալ, և գիտակից, ամեն ինչով շնորհակալ եմ ես շատ։
Ես հիմա շատ ուրախ եմ, որ ես գտնվում եմ այստեղ։ Ես ուրախ եմ, որ ես փոխեցի մտադրությունը տուն գնալու եւ եկա վերականգնողական կենտրոն, այս վերականգնողական կենտրոնը։ Ամեն ինչը բարձր մակարդակի վրա է գտնվում այստեղ։ Լիլիթի հետ աշխատել է մի ամբողջ վերականգնողական թիմ, ստացել է մի ամբողջ թիմային վերականգնողական մուլտիդիսցիպլինար բուժում, այսինքն նեղ մասնագետները յուրաքանչյուրի մասով աշխատել են եւ հենաշարժական, ֆիզիկական թերապիայի հենաշարժական համակարգի հետ, մկանների, հոդերի շտկում, ֆունկցիայի վերականգնում, ցավերի հետ կապված աշխատանքներ են տարվել ֆիզիոթերապևտի ասեղնաբույժի կողմից, նյարդաբանական դեղորայքային բուժում համապատասխան։ Եվ գիտեք թե որն էր անպայման կրկին ու շատ շուտ ոտքի կանգնելու մեջ շարժառիթը։ Լիլիթի մեծ սերը, իր փոքրիկ Գրիգը, որ թուն չէր ուզում անտրամադիր տեսնել, եւ միայն նրա համար, որ որդին մորը կրկին քայլելիս տեսներ, աչքերը փայլեին, արժեր այս ամենն ու բոլոր ջանքերը։ Արդեն վիճակը շատ վատ էր, որ եկել եմ անգամից գիտեի, ինչ եմ ուզում ես։ Փորձեցի, ստացավ։ 7 տարում 1000 անգամ է ինքնուրույն փորձել ու ամենաշատը 3 օր դիմացել առանց թմրանյութերի, հիշում է երիտասարդն ու պատմում, կործանարար կախվածությունից ազատվելու համար պետք է դիմի մասնագետներին։ Շատ էր օգտագործում, օրը 2 գրամ օգտագործում էի ամառը։ Ամենաշուտ մեծ մենակետ էր արդեն։ Կոպիտ ասած կործանվում էր, էլի։ Ոչ մի բան չի հետաքրքրում, ամենակելնում էր առավոտը դեր մտածում, որտեղից ինչ ճարես, որ օգտագործես։ 1.5 տարի է բուժվում է առողջապահության նախարարության կախվածությունների բուժման ազգային կենտրոնում, հավատացնում է բուժման առաջին օրվանից որևէ թմրամիջոցի մոտ չի գնացել։ Փոխարենը հիմա աշխատում է շաբաթը 1 անգամ բուժման գալիս կախվածությունների բուժման ազգային կենտրոն ու կյանքի սիրուն ծրագրեր կազմում։ Հիմա ծրագրում եմ ամուսնանալ։ Մենք պացիենտներին ընդունում ենք իրանց համաձայնությամբ, ցանկությամբ եւ գիտակցված որոշման արդյունքում։ Բուժման փուլերը էսպիսին, փոխանող բուժումը իրանից ենթադրում է մարդուն նշանակել կոնկրետ դեղամիջոց, որի արդյունքում ինքը երևի ամենալավ արդյունավետությունացող բուժման եղանակն է, օպիոիդային կախվածությունացող պացիենտի դեպքում, ուսա միջազգային կառույցներն են նշում։ Մենք ամեն ինչ անում ենք, ելեմ կրկնում, որ պացիենտը իհարկե դադարեցնի թերամիջոցների գործածումը եւ այստեղից դուրս գրվելուց արդեն ինի լավացած, բուժված և հետագայում էլ ապրի թմրամիջոցների ձերծ կենսակերպում։ Կախվածությունների բուժման ազգային կենտրոնում ոչ միայն բուժում են թմրամիջոցներից ու ալկոհոլից ունեցած կախվածությունը, այլև դրա հետևանքով պացիենտի մոտ առաջացած տարբեր կողմնակի հիվանդությունները, սերտանոթայինից մինչև հոգեբանական, ապահովելով համալիր բուժում։ Թմրամիջոցներից ի հայտ են գալիս ոչ միայն հոգեբանական, այլև հոգեկան խնդիրներ։ Այս դեպքում կախվածությունների բուժման ազգային կենտրոնը համագործակցում է առողջապահության նախարարության ավան հոգեկան առողջության կենտրոնի հետ։ Հոգեակտիվ նյութերից կախվածությունը արդեն իսկ համարվում է հոգեկան առողջության խնդիր, բացի դա հոգեակտիվ նյութերի կործացման հետևանքով նաև առաջ են գալի բազմաթիվ այլ հոգեկան առողջության խնդիրներ, որոնք կարող են դրսևորվել թե առաջին անգամ օգտագործման ժամանակ, թե հետագայում բազմակի օգտագործումներից հետո։ Հենց իրենք թմրամիջոցներ օգտագործողներն են նշում, կանեփի եւ բնական այլ կանաբինոիդների նույնիսկ 1-2 անգամ օգտագործումը առաջացնում է կախվածություն ու ստիպում անցնել ավելի ուժեղ թմրամիջոցների։ Հարաբերությունների կարգավորման ուղղությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ձեռնարկած վերջին քայլերը պատմական հնարավորությունների պատուհան են բացել, հայտարարել է Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանը։ Տարածաշրջանում խաղաղության հաստատման համատեքստում Մարկ Լիբին նշել է Բաքու-Վաշինգտոն գործակցության կարևորությունը։ Դեսպանը բարձր է գնահատել սահմանազատման գործընթացը, նաեւ համոզմունք հայտնել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը մոտ են խաղաղության համաձայնագրի ստորագրման առավել քան երբևէ։ Խաղաղության համաձայնագիրն աննախադեպ կայունություն կստեղծի տարածաշրջանում, դուր կբացի առևտրի և գործնական շփումների ընդլայնման համար, ինչն օգուտ կբերի ամբողջ տարածաշրջանին, ընդգծել է Լիբին։ Նա հավելել է, Միացյալ Նահանգները շարունակում է հորդորել կողմերին օգտվելու ստեղծված հնարավորությունից։ «Մենք կանենք հնարավորը օգնելու այդ հարցում», ասել է Լիբին։
Ռուսաստանի ԱԳՆ-ն հայտնել է, որ իրանական կողմի նախաձեռնությամբ տեղի է ունեցել ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի եւ Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Ալի Բաղերիքանիի հեռախոսազրույցը։ Օրակարգային կարևոր հարց է եղել մերձավոր արևելքում իրավիճակը։ Կողմերը լուրջ մտահոգություն են հայտնել տարածաշրջանում վտանգավոր էսկալացիայի հետ կապված, ընդգծել միջազգային դերակատարների աջակցության պարկախնդիրները քաղաքական եւ դիվանագիտական միջոցներով լուծելու առաջնահերթությունը, ասված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ Բաղերին պատրաստակամություն է հայտնել շարունակելու մտքերի փոխանակումը փոխադարձ հետաքրքրության բոլոր հարցերի վերաբերյալ։ Ուկրաինական կողմը հայտնում է, որ ռուսական ուժերը հրթիռային հարված են հասցրել Դնեպրին, ինչի հետևանքով 9 հարկանի բնակելի շենք է փլուզվել։ Հայտնի է խաղաղ բնակչության շրջանում վիրավորների եւ 1 զոհի մասին։ Ուկրաինայի նախագահն արձագանքել է տեղի ունեցածին, կոչ արել գործընկերներին հոփ համակարգեր դրամադրել Կիևին։ Ռուսաստանի ՊՆՆ-ը հայտնել է, որ ուկրաինական զորքերը թիրախավորել են Դաշնության տարածքը, մասնավորապես Տվերի, Բրյանսկի, Բելգորոդի շրջանները, Ղրիմը։ Կուրսկի շրջանի տեղական իշխանության տվյալով էլ ուկրաինական անօթաչուների հարձակման հետևանքով քաղաքացիական անձինք են զոհվել, այդ թվում երեխաներ։ Տուժածներ կան նաև Սևաստոպոլում։ 3 տեղի ունեցած Թրամփ-Բայդեն բանավեճի ֆոնին հնչած հայտարարություններից հետո, որ նոյեմբերին նախատեսված ընտրությանն ընդառաջ ներկայիս նախագահ Ջո Բայդենի տեղեկատվությունը պետք է վերանայվի, քանի որ վերջինս այլևս ի վիճակի չէ կառավարել Միացյալ Նահանգները, Սպիտակ տան ղեկավարը չի պատրաստվում դուրս գալ ընտրապայքարից։ Ես գիտեմ, որ երիտասարդ չեմ, այնքան սահուն չեմ խոսում ու բանավեճերը այնքան լավ չեմ անցկացնում, ինչպես նախկինում, բայց ես գիտեմ, ինչպես ճիշտն ասել, դիմել է Բայդենը կողմնակիցներին եւ խոստացել հաղթել նախագահի ընտրությունում։ Նա հավելել Եթե վստահ չլիներ իր ուժերի վրա, չէր առաջադրվի։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփին նա Միացյալ Նահանգների համար իրական սպառնալիք է անվանել։ Հիշեցնենք, որ բանավեճից հետո CNN-ը հարցում է անցկացրել, դրա համաձայն Միացյալ Նահանգների քաղաքացիների 67%-ը կարծիք է հայտնել, որ բանավեճում հաղթել է Դոնալդ Թրամփը։ Մաքսային մարմնի նպատակը գործնեության Հայաստանի Հանրապետությունում դյուրինացնել առևտուրը, պարզեցնել ընթացակարգերը, պաշտպանել տնտեսական անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում եւ բնականաբար մեր նոր տեխնոլոգիաները, ռիսկերի կառավարման նոր էլեկտրոնային համակարգերը չափազանց մեծ կարեւորություն ունեն այս բնագավառում հաջողություններ արձանագրելու համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում ԱՄՆ կառավարությանը, ԱՄՆ հարկվճարողներին շարունակական աջակցության համար։ Two weeks ago at our US-Armenia strategic dialogue, our government signed a customs mutual assistance agreement to deepen our cooperation on border security and trade facilitation. Եթե անհրաժեշտությունն է լինում նախնական ստուգել հասկանալ բեռնատար տրանսպորտային միջոցում գտնվող ապրանքները ինչ են իրենցից ներկայացնում, արդյոք այդ տրանսպորտային միջոցի մեջ առկա են գաղտնարաններ, թաքստոցներ, սա շատ լավ գործիք է, շատ լավ սարքավորում է, որը նաև հնարավորություն է տալիս եւ մաքսային մարմիններին եւ տնտեսվարողներին խնայել ժամանակ, ռեսուրսներ։ Գողոպուտ ավազակային հարցակում գողություն։ Այս եւ այլ հանցագործությունների բացահայտման առաջնագծում է քրեական հետախույզը։ Դժվար, երբեմն նաեւ վտանգավոր, բայց հետաքրքիր աշխատանքը նվիրումով բարձր պատասխանատվությամբ կատարելու համար Արշակ Մուրադյանն արժանացել է 2023 թվականի լավագույն օպերլեազորի կոչմանը։ Ծնվել եմ 1992 թվականին Երևան քաղաքում,
2013 թվականին ավարտել եմ Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանը, որից հետո մեկնել եմ պարտադիր զինվորական ծառայության։ Վերադառնալով ծառայությունից ես հասկացա, որ ինձ դուր է գալիս սպայի կարգապահությունը, համազգեստը, և որոշեցի փորձեմ ինձ ոստիկանությունում։ Արդեն շուրջ 8 տարի է ծառայում եմ ոստիկանությունում, որից 1 տարին որպես անչափահասների գործերով տեսուչ, իսկ 7 տարին որպես քրեական հետախուզության օպեր լիազոր։ Բանի մած, կիրտ, կարգապահ, արագ կողմնորոշվող և արհեստավարժ, այսպիսին պետք է լինի քրեական հետախույզ ըստ ոստիկանության մայորի։ Պատմում է, որ երբ նույնիսկ արձակուրդի մեջ է կամ երկրից դուրս, չի կարողանում անտարբեր անցնել որևէ իրավախախտման կողքով։ Քրեական հետախույզը միշտ ծառայության մեջ է, նույնիսկ ծառայությունից դուրս։ Քրեական հետախույզինը ծառայություն է 24 ժամ, շաբաթը 7 օր ռեժիմով։ Քանի որ մեր աշխատանքը շատ դժվար է և տեղ-տեղ վտանգավոր, ծառայության առաջին տարիներին, ինչպես ծնողներս, այնպես էլ կինս պարբերաբար անհանգստանալով զանգահարում էին, սակայն տարիներ անց սովորեցին և հասկացան, որ ես զբաղվում եմ իմ սիրած աշխատանքով, և երբ գալիս եմ տուն, օրս անց եմ կացնում դուստրերիս և ընտանիքիս հետ, և օրվա լարվածությունը մոռանում եմ։ Նախորդ տարվա ընթացքում Արշակ Մուրադյանը բացահայտել է հանցագործության 81 դեպք, այդ թվում ավազակություն, բնակարանային գողություններ, խարդախություն, թմրանյութի իրացման դեպքեր։ Մեզ հետ զրույցի ընթացքում էլ հնչում է ահազանգ, գողություն էր կատարվել, մայոր Մուրադյանը մեկնում է դեպքի վայր։ Արշակ Մուրադյանի ղեկավարությունն ասում է, որ նա հուսալի գործընկեր է։ Արշակ Մուրադյանը կարգապահ, բանիմաց ծառայող է, ով իր առջև դրված ցանկացած հրաման կամ առաջադրանք կատարում է մեծ նվիրումով և ճիշտ ժամանակին։ Պատահական չէ, որ հենց նա է ընտրվել 2023 թվականի տարվա լավագույն օպեր լիազոր։ Նրա հետ երկար ճանապարհ ենք անցել, մասնակցել ենք մարտական գործողությունների, նույնիսկ մայիս ենք փրկվել։ Հանցագործությունների բացահայտման ընթացքում կարևոր է գործընկերների հետ համագործակցությունը։ Արշակ Մուրադյանի ծառայակից ընկերն ասում է, նրա հետ դեպքի վայրում ոչ միայն ապահով ու վստահ է զգում, այլ նաև հետաքրքիր է։ Արշակ Մուրադյանին ճանաչում եմ շուրջ 5 տարի, հանդիսանում իմ ծառայակից ընկերը, պարբերաբար տարբեր դեպքի վայրեր ենք իրար հետ մեկնել, որոնց ընթացքում դրսևորել է ճկունություն և նախաձեռնողականություն, շատ հոգատար, բարի, ազնիվ աշխատակիցա, որի վրա կարելի է հերվել աշխատանքում։ Միայն ժամանակ աշխատանքից դուրս տարիների ընթացքում մեր շփումը վերածվել է ընկերության։ Նախորդ տարիների ընթացքում Արշակ Մուրադյանն ունեցել է հանցագործությունների բացահայտման բարձր ցուցանիշ։ Խոստովանում է, լավագույն օպեր լիազորի կոչմանն արժանանալն ավելի շատ պարտավորեցնող է։ Ասում է, աշխատանքիս բնույթը երբեք չեմ փոխի, ինչպես երեկ, այնպես էլ այսօր և վաղը սիրով կատարելու եմ քրեական հետախույզի իմ ծառայությունը։